Երեք նամակ Բելայից հեռուստասերիալում Բելան չի դադարում զարմացնել իր հիմար ու անմտածված քայլերով։ Ուրեմն ինչպես կարելի է այս տեսակ անհեռատես լինել։ Բոլորը Բելայի կողմից են, իսկ Բելան չգիտես ում կողմից է։ Գեներալը ամեն բան արեց, Արթուրին ազատ արձակեց, Արթուրը եկավ վերջին րոպեին հասավ Բելային, նրանք այսքան ժամանակ ցանկանում էին միասին մեկնել Մոսկվա, որպեսզի պարզեին ճշմարտությունը, իսկ այսօր արի ուտես, որ մի նամակի հավատալով Բելան գաղտնի փախավ հյուրանոցից ու գնաց նամակում նշված հասցեում գտնվող այգի։ Հետո, երբ շրջապատի մարդիկ Բելայի մասին մտածում են, որ նա խելագար է, դեռ մի բան էլ Բելան է նեղանում։ Բայց չէ՞ որ միայն հոգեկան խանգարում ունեցող մարդը կարող է նման սխալ գործել։ Առավոտյան, երբ Արթուրը քնած էր, Բելան ստացավ ինչ-որ աղջիկ երեխայի տեսանյութ ու լուսանկարներ, բացի այդ նաև նամակ, որտեղ գրված էր, որ նրա աղջիկը նշված հասցեով է գտնվում, և կա մեկ պայման, որ նա պետք է գնա միայնակ։ Այսինքն պարզից էլ պարզ է, որ Բելային հերթական անգամ փորձում են մոլորեցնել, իսկ Բելան, կարդալով այդ նամակի բովանդակությունը և տեսնելով լուսանկարները, խառնվում է իրար, ու առանց Արթուրին արթնացնելու և որևէ բան ասելու, բարի բուն իմաստով փախչում է հյուրանոցի համարից և ուղևորվում դեպի այգի։ Անհասկանալի է, թե այս եսասեր ու ոչ ադեկվատ պահվածքից հետո ինչպես պետք է Բելայի մտերիմները հասկանան նրան։ Խեղճ Արթուրը բանտից միանգամից դուրս է եկել ու մեկնել Մոսկվա, միթե նրա համար, որ հիմա մնա հիմարի կարգավիճակում ու Բելան նրանից գաղտնի թողնի գնա երեխային գտնելու։ Միթե Արթուրը արժանի էր այս վերաբերմունքին։ Իսկ ինչ վերաբերում է Արթուրի բանտ նստելուն, պարզվեց, որ այդ ամենը կազմակերպել էր դե իհարկե Գոշը, իսկ դա բացահայտեց Գոշի հայրը։ Գոշը, իմանալով, որ Արթուրին ազատ են արձակել, արդեն պատրաստվում էր իրավիճակը այնպես պտտել, որ իբր Տիգրանը իր կապերն է օգտագործել Արթուրին բանտից ազատելու համար։ Սակայն Գոշի հայրը նրան այդ հնարավորությունը չտվեց, ասելով, որ տղաները հենց իրենք են խոստովանել, որ ինչ-որ մեկը նրանց գումար է վճարել, որպեսզի զանգեին կանչեին Արթուրին, իսկ հետո զանգեին ոստիկանություն ու ասեին, որ իբր այդ տարածքում ամեն օր թմրանյութ է վաճառվում։ Գոշի հայրը որդուն ասում է, որ փաստորեն Տիգրանը հանուն արդարության ժամանակին բանտ ուղարկեց հարազատ որդուն, իսկ ինքը այսօր կոծկում է Գոշի հանցագործությունները։ Ու այստեղ Գոշը հասկացավ, որ ամեն բան իր պլանավորածով չգնաց, քանի որ նա ցանկանում էր, որպեսզի Բելան միայնակ մեկնի Մոսկվա, առանց Արթուրի, որպեսզի ավելի հեշտ լինի նրան խելագարության հասցնելը, խաբելը, որ իբր երեխան ողջ է։ Իսկ հիմա Գոշի պլանները խախտվեցին, քանի որ Արթուրը գնաց Բելայի հետևից։ Պարզապես Բելան վաղ առավոտյան ամեն բան արեց հենց Գոշի սրտով, այդ հանդիպմանը գնալով միայնակ, առանց Արթուրի։ Իսկ հիմա, ըստ ամենայնի, Գոշը պատրաստվում է մեկնել Մոսկվա, իրավիճակը էլ ավելի խառնելու համար, սակայն նրա հայրը ամեն կերպ փորձում է որդուն հեռու պահել այդ քայլից։ Հարգելի հետևորդներ, արդյոք Գոշը այնուամենայնիվ կմեկնի Մոսկվա։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում։